հեքիաթներին հավատում են միլիոնավոր մարդիկ։ Իրականությունը գիտեն միայն նրանք, ովքեր միշտ ստվերում են։ Սա հայկական շոու բիզնեսի իրական պատմությունն է։ Ողջույն, սա փոփանագիտարանն է։ Մենք կրկին տակնու վրա ենք անում հայրենական փոքն հարակից ոլորտները, ինչ որ հետաքրքիր բան գտնելու մարողույսով։ Մենք չենք քննարկում այն ամենն, ինչն արդեն հասցրել է տեղի ունենալ անցնող շաբաթների ընթացքում։ Մենք ստեղծում ենք նոր միտումներ նոր սկանդալային քննարկումների համար։ Ինչպես են հանրային մարդիկ փորձում PR քայլերի միջոցով առաջացնել հետաքրքրություն և պահպանել իրենց ակտուալությունը։ PR սիրավեպերը, որոնք լայն տարածում ունեն արտերկրում, մեր երկրում միանգամայն այլ կերպ են ընկալվում։ Հավանական է, այս դեպքը PR սիրավեպել չէ։ Գուցե այս ամենը անկեղծ է։ Ամեն դեպքում մենք կփորձենք պարզել այսօր ճշմարտությունը։ Անի, քեզ եւս մի քանի սիրավեպել է վերագրվել, եւ առհասարակ մեր շոու բիզնեսում դու ամենաքննարկվող դեմքերից ես։ Ցավոք սրտի, այդ Google-ի քնտրտուքների մեջ այնպես չէր, որ Անի Երանյան դերասանուհի հուն էին ման գալիս։ Երբեք չեմ մտածել, որ կարող է ինչ-որ մեկի անձնական կյանքը զոհաբերի PR-ի համար։ Մովսես, օրեր անց դու կսկսես գոցարայությունը հայոց բանակում։ Պատկերացնու են, թե որքան աղջիկներ են արտասվելու էկրանների առաջ։ Ողջույն Անի, ողջույն Մովսես, կարծում եմ մեր դեռահաս հեռուստատեսողները շատ ուրախ կլինեն ձեզ տեսնել այստեղ, որովհետև դուք բազմաթիվ հարցումների արդյունքում ամենաքննարկվողն եք հենց դեռահասների շրջանում։ Իմ առաջին հարցը հենց այդ մասին է և դրա հետ է կապված։ Առհասարակ արևմուտքում բազմաթիվ դեպքեր կան, երբ PR սիրավեպեր են հորինվում PR մասնագետների կողմից, և դրանք հիմնականում լինում են դեռահասների կուրքերի հետ կապված։ Զակ Էֆրոն, Վանեսա Հաջինս, դեռահասների սիրելի Ջասթին Բիբեր, Սելենա Գոմես և այլն։ Շոու բիզնեսյան փորձագետների կողմից ձեր սիրավեպը ևս որակվում է որպես PR քայլ։ Այս առիթով մեզ հետաքրքիր է ձեր մեկնաբանությունները։ Ուրեմն ասեմ, նախ սիրավեպ չկոչենք այդ ամեն ինչը, կոչենք հարաբերություն, որովհետև սիրավեպ ինձ համար մի քիչ տարօրինական չում։ Կոնկրետ մեր դեպքում PR անձնականը դժվար թե, որովհետև այս ամենը շատ լուրջ է ու չեմ կարծում, որ երբևիցե ինչ-որ մեկը Հայաստանում կկարողանա անձնական ճիշտ PR անի։ Իսկ ձեր հաղորդումներից մեկի ժամանակ տեսել եմ փորձագետների, չգիտեմ ինչքանով էին փորձագետ, համենայն դեպս տարբեր DJ-եր եւ այլն լրագրող։ Տենց ասացին, բայց բնականաբար ընդհանրապես կապ չունի, որովհետեւ ես կոնկրետ դեմ եմ նման PR-ի, իսկ մեր դեպքում հաստատ, իսկ չգիտեմ, Հայաստանում արդյոք կա PR։ Իհարկե։ Կա։ Իհարկե։ Չեմ կարծում։ Կա նույնիսկ ստրուկտուրաներ, ովքեր զբաղվում են դրանով, կան մարդիկ, ովքեր շատ լավ։ Ճիշտ, իհարկե։ Ես չեմ կարծում, ինձ համար չկան PR մասնագետներ, ովքեր ճիշտ աշխատում են դրա վրա։ Լավ, ես քեզ հաղորդումից հետո կտամ տարբեր հեռախոսահամարներ, եթե կարելի է կարող։ Լավ, չէ, չէ։ Իսկ Մովսես, այդ արդյունքը ինչ մտածում։ Այդ արդյունքը ես մտածում եմ, որ ճիշտ ասած զարմացա հացի վրա, երբեք չեմ մտածել, որ կարող է ինչ-որ մեկի անձնական կյանքը զոհաբերի PR-ի համար։ Եթե փորձենք հարցին դրամաբանորեն մոտենալ, ապա PR տեսանկյունից այն կարող է օգնել ձեր համատեղ ֆիլմի պրոմո արշավին, բայց ձեր համագործակցությունները էկրաններին վաղուց արդեն ավարտվել են։ Իսկ մյուս կողմից էլ դուք անընդհատ ասում եք, որ չեք սիրում խոսել ձեր սիրային հարաբերությունների մասին, բայց մենք շատ անգամ տեսել ենք բազմաթիվ հարցազրույցներ հենց այդ թեմայով։ Ինչ կասեք։ Նախ երբ որ մեր հարաբերությունները զարգացման փուլում էին, այդ ժամանակ մենք միասին ֆիլմում չէինք խաղում։ Երկրորդ հերթին հարաբերություններ, քուր եւ եղբայր հարաբերությունը աղել ֆիլմում։ Եթե նայենք, որ դա պետքա լիներ, չգիտեմ, հեռուստասերիալի օկտին PR ինչ որ բան, դա կլիներ Անի Երանյան եւ չգիտեմ, օրինակ Արամ Մանուկյան, ով խաղում էր իմ ամուսինը, եւ դա բնականաբար ավելի մոտ կլիներ այդ ամեն ինչին, բայց սա այդ դեպքը չի։ Առհասարակ քեզ մի շարք սիրավեպեր են վերագրել դեղին մամուլի կողմից Հայաստանում։ Դա հայտնիության եւ քննարկելիության ամենաառաջին սանդղակն է, որը որ սովորաբար գրավում է արտիստը։ Առհասարակ դու շատ քննարկվող ես եղել։ Ես հիշում եմ մի տեսանյութ էր կեղծ տարածվել, որը միբր դու էիր, հետո իհարկե ապացուցվեց, որ դա դու չէիր եւ այլն, բայց ցանկացած գերիտասարդ աղջիկան այդ ամենը կարող է ընկճել, վիրավորել գուցե։ Քո արձագանքը այդ ամենի հետ կապված։
Կոնկրետ այդ վիդեոյի հետ կապված ասեմ, որ ինչ որ մի անձնավորության, ում ես մարդ չեմ կոչում, ճղճիմ, վատ, անմակարդակ, թույլ չկայացած, ինչ որ քայլ, որը բնականաբար 10 րոպե շոկի մեջ էի, ընդհանրապես չէի խոսում, բայց դրանից հետո ես հենց այդ օրն էլ դուրս եկա։ Երբ որ մարդ ինչ որ բան չի արել, ինքը հանգիստ է, կոնկրետ ես այդպես եմ, եթե ես ինչ որ քայլ չեմ արել, բայց դրա մասին խոսում է ու վատը, ես ինձ վատ չեմ զգում։ Բնականաբար այդ հարցի լուծումը եղավ, գտնվեց այդ վիդեոյի երկար տարբերակը, որտեղ չկար իմ երգը տակը, որովհետև այդ վիդեոն եթե տեսել եք, չգիտեմ, կամ տեղյակ եք, իմ երգը տակից գնում էր։ Ու այդ աղջիկը շատ ուրիշ աղջիկ էր, խոսում էր գերմաներեն, չգիտեմ, ու բացարձակ ինձ նման չէր, ու այն, որ ես ինչքանով ինձ վատ չզգացի, որովհետև ինձ ճանաչող մարդիկ գիտեն, որ դա ես չեմ։ Իսկ մնացած բոլորին գնալ ամեն մեկի դուրը ծծել, ասել, գիտեք, դա ես չեմ, ինչ որ մեկին բան ապացուցել, դա ուղղակի ծիծաղալու կլինի։ Որևէ կերպ պատժվեց տեսանյութ տարածողը։ Չէ, ցավոք սրտի, որովհետև չգտնվեց, որովհետև շատ դժվար էր այդ ամեն ինչը գտնել, ու այդպես փակվեց այդ թեման։ Բայց մնացած սիրավեպերի մասին ասեմ, ես վերջերս Facebook-յան էջում եղբորս այդ նկար էի գցում, Անի Երանյանի նոր երիտասարդի 14 ծիծաղալու բաներ։ Դա իհարկե դա առաջին քայլն է, որ սովորաբար մամուլն արձագանքում է, որովհետև դա բերում է բազմաթիվ դիտումներ, ընթերցումներ։ Դրա մասին եմ խոսում, դա ինձ համար սովորական, բայց բնականաբար այդ բլոգերի կայքերի համար դա երևի թե մեծ PR-ը։ Մովսես, մինչև սերիալում նկարահանվել է, քեզ նեղ լսարանը ճանաչում էր որպես մոդել։ Չնայած ես տեղյակ եմ, որ դու սովորել ես Թատերական ինստիտուտում, բայց այնուամենայնիվ մոդելային շուկայից այսօր շատ շատերը տեղափոխվում են դեպի հեռուստասերիալներ։ Նախ ասեմ, որ ես առաջին հերթին պարող եմ, պարել եմ մոտ 12 տարի, իսկ որպես մոդել միայն արտերկրում հանդես եկել և Հայաստանում եզակի ֆեշնները որ մասնակցել եմ։ Այսինքն որպես մոդել Հայաստանում ես չեմ գործել ընդհանրապես։ Եվ ինչ կապ ձեր սերիալ մտնելու հետ, ես Թատերականում եմ սովորում և այդ որպես պրակտիկա համաձայնվեցի, ու դա համարում եմ նորմալ և լավ։ Իսկ ընդհանրապես, երբ մոդելները սկսում են անընդհատ նկարահանվել սերիալներում և այդ հարցի վերաբերել քո տեսակը։ Ես ընդհանրապես, որ ճիշտ ասեմ, հայ մոդելներին քննել ուշ չեմ վերաբերվում։ Չգիտեմ, ստիճ կապված այդ մոդելը մտնում է դերասան, եթե նամանավատ միջև այդ մոդելը չի եղել, եթե նենց համար նորմալ այմ ամար չէ։ Շատ լավ։ Ընդհանուր առմամբ սերիալներն այսօր ամենաքննարկվողն են, և ով չի ալարում, սկսում է քննադատել սերիալների ոլորտը։ Դուք լինելով այդ ամենի մի մասը, արդյոք չեք ընկճվում այս քննարկումներից, և արդյոք ձեզ դուր է գալիս սերիալային արտադրանքի որակը մեր երկրում։ Ես ավելի լավ խոսամ այն սերիալ արտադրության մասին, որում ես եղել եմ, որովհետև ուղղակի իրավունք չեմ վերապահի խոսել մնացած սերիալների մասին, իսկ այն սերիալում, որտեղ որ ես նկարահանվել եմ գեներալի աղջիկը, դրանից խոսեմ, պաշտպանության նախարարության հովանում էր նկարահանվել, մեր հանրային հեռուստաընկերությունում բացարձակ գոյություն չունի ժառանգային խոսակցություն, գոյություն չունի այնպիսի տեսարաններ, որ թեկուզ մեր աշխատողներից ռեժիսոր, պրոդյուսեր և այլն իրենց երեխաներին արգել են հեռուստատեսության առջև նստել։ Եվ ընդհանրապես չեմ հասկանում, եթե սերիալը չնկարի ռեժիսոր և չխաղադերասան, ապա ով։ Դրա համար մնացած քննադատություններին, եթե քննադատությունները առողջ են, բնականաբար մոտենում ենք նորմալ։ Իսկ եթե ուղղակի մարդ պարապա մտել է ինչ-որ ուզում է, շատ վատ է այս աղջիկը, շորը, շատ վատ սերիալ է, ասենք շորը վատ սերիալ է, ինչ կա, շատ վատ է խաղում, հլը մազեր են այ, շատ անկապ, ինչ-որ մեկնաբանություններ, որ ընդհանրապես կապ չունի այդ ամենի հետ։ Դրա համար, եթե նորմալ առողջ քննադատություններ են կամ, չգիտեմ, մեկնաբանություններ, բնականաբար նորմալ ես վերաբերվում, ի վերջո սերիալով փող ես աշխատում, միջոցա դերասանի համար լավ վարձատրվելու, իսկ այսօր վարձատրվելու յուրաքանչյուրիս համար շատ կարևոր է բնականաբար։ Թատրոնը բնականաբար շատ կարևոր է ևս, բայց թատրոնով չես կարող ապրել։ Եվ բացի դրանից այսօրվա հիմնական դերասանների մասը սերիալներում են խաղում և այդտեղից են ճանաչվում, ով չի ուզում լինի ճանաչված։ Իսկ դու, Մովսես, ինչպես ես վերաբերվում սերիալների արտադրությանը մեր երկրում։ Հենց այնպես խոսեմ միայն մեր սերիալի մասին, երևի որ սուտ չասեմ, իմ կարծիքով միակ սերիալն է այսօր Հայաստանում, որ ժարգոն չկա,
որովհետև ես անձամբ ինքս եմ անգամ վայել կար, որ ինձ էր անհարմար այնպես քրական խոսել, որովհետև սկզբից մենես կերպար եմ ամենավորում, որ խաղում էր, կամ չգիտեմ, դժվար էր այնպես կիրտ քրական, ես էի անգամ ուզում ժարգոնով խոսայի, բայց ռեժիսորը միշտ ասում էր, որ պետք չի։ Նորմալ է։ Բացի դրանից մի բանի վրա եմ ահավոր զարմանում, որ մեր ժողովուրդը ընդհանրապես բրազիլական սերիալներին շատ նորմալ է, չէ՞, վերաբերվում յուրաքանչյուր տեսարանի եւ այլն։ Բայց երբ սերուն դեմ է սերիալը։ Բայց երբ որ դա անում է քո ժողովրդի ինչ որ մասը, քո հասարակությունը, բոլորը քննադատում են։ Գուցե դա մեր մոտ վատ է ստացվում, դրա համար են քննադատում։ Չէ, ընդհանրապես մեզ մոտ մեզ քննադատում են, իսկ ուրիշներին բարձրացնում։ Դա երևի մեր հասարակության հայկական ինչ որ մենտալիտետ է։ Միշտ էլ գեղեցիկ արտաքինով տղաների համար դժվար է ապացուցել, որ նրանք տվյալ տեղում չեն հայտնվել հենց իրենց արտաքինի պատճառով։ Եվ առհասարակ դժվար է ցույց տալ իրենց մասնագիտական ունակությունները։ Երբևէ քո կյանքում եղել են թերագնահատված լինելու դեպքեր։ Ես մտածում եմ, որ առաջին հերթին, երբ տեսնում ես դիմացինին, առաջինը նայում ես նրա արտաքինին։ Այսինքն դա շատ կարևոր է եւ ըստ դրա ես որոշում առաջին հերթ խոսալ, ես տենց եմ, չգիտեմ, մտածում ցույց տալ։ Եվ շատ կարևոր է իհարկե լավ արտաքին ունենալ, բայց դրա հետ մեկտեղ պետք է նաև ապացուցես քո մասնագիտական կարողությունները, քանի որ միայն արտաքինով ոչինչ չես կարող հասնել։ Իսկ արդյոք քո կյանքում եղել են թերագնահատված լինելու դեպքեր։ Չեմ, չեմ հիշում այդպես դեպքեր թերագնահատված լինելու, բայց հիմնականում փորձել եմ ինձ ստանել, որ ես չզգամ, որ դիմացինս ինձ հետ խոսում, շփվում կամ աշխատում արտաքինիս համար։ Լավ, ես երեք կարդում էի Facebook-ի հետ news feed-ը եւ ամեն երկրորդ գրառում կապված էր մեր երկրից տեղափոխվելու հետ։ Երիտասարդ տղաներ աղջիկներ գրում են, երբ պետք է այս երկրից գնանք եւ այլն։ Ցանկացած աննշան բան, որ իրենց դուր չի գալիս, որը որ կարելի է պարզապես փոխել, վատագույն դեպքում համակերպվել դրա հետ, միակ ելքն ու պատճառ իրենք տեսնում են երկիրը լքելով։ Վերջերս պարզ դարձա, որ մի քանի ամիս առաջ դու մշտական բնակություն ես փորձում հաստատել Մոսկվայում, կամ տեղափոխվում ես Մոսկվա։ Արդյոք այդ հարցում ինչ որ նեղացածություն, ընկճվածություն կամ այլ երկրից ու ինչ գործնություն ես ծավալելու Մոսկվայում։ Չէ, բացարձակ նման հարց չի եղել, որ ես տեղափոխվեմ Մոսկվայում ապրելու։ Ես ընդհանրապես տեղափոխվել էի մի քանի ամսով քաղաքացիության հետ կապված հարցեր կար, որ պետք է մի քանի ամիս բնակվեի Մոսկվայում։ Ես այդպես էլ ասել եմ երևի չգիտեմ լրագրողական սխալ արել լրագրողի։ Հիմա 3 ամիսս լրացա, վերադարձել եմ ու հիմա շարունակում եմ այստեղի, չգիտեմ, ես երբեք ես Երևանը մոլ եմ, ես չեմ կարա Երևանից դուրս ապրեմ։ Եթե ես ինչ-որ բան կարողանամ, ամենափոքր ինչ-որ բանը կարող եմ այստեղ անել, երբեք ուրիշտեղ չեմ անի, երբեք։ Այսինքն մենք շարունակենք մտածել, որ դու ապրել ես մեր երկրում, աշխատել ես հերոսական։ Այո, իհարկե, իհարկե։ Պարտադիր։ Մովսես, օրեր անց դուք սկսեց քո ծառայությունը հայոց բանակում։ Պատկերացնում եմ, թե որքան աղջիկներ են արտասվելու էկրանների առաջ։ Արդյոք դուք բացակայես 2 տարով էկրաններից։ Որ ճիշտ ասեմ, այդ թեմայով դեռ չեմ ուզում խոսամ, բայց տեսնենք։ Մենք աշխատենք նենց անել, որ չարտասվի ոչ ոք։ Ամեն դեպքում կարտասվեն։ Դու կարիերաս սկսել էիր որպես երգչուհի, Յանի։ Ես անգամ տեսա Հոլովակյան հիշում քո մասնակցության։ Բայց որ մեկը։ Որ Կասկադում տարում էր։ Դրանից առաջ ավելի վատն է եղել։ Շատ հնարավոր է։ Հետո արդեն տարվեցիր կինոյով, հեռուստատեսությամբ, բայց ազգային երաշտական մրցանակաբաշխության ժամանակ էլ որպես երգչուհի կրկին հանդես եկար։ Դժվար է ինձ դիմանալ, կոսեր ու բոլոր քո խոստումները, իզուր ես կարծես քեզ չեմ լսում, կոպեր աննշան է անտարբեր, խոսքերը ինձ չեն հուզում, երասում ես ընդ, կայծասում եմ քեզ հետաքրքիր է, արդյոք ես գոհացումը մի քիչ այստեղից, մի քիչ այնտեղից այդ կարգավիճակը։ Բացարձակ մի քիչ այստեղից, մի քիչ այնտեղից կարգավիճակ չի, որովհետև ես երգչուհի չեմ։
Եթե երգչուհի չես, այդ դեպքում ինչու երգեցիր ազգային երաժշտական մրցանակաբաշխության մասին։ Առաջարկեցին, իսկ ես շատ եմ սիրում երգել։ Կարծում եմ յուրաքանչյուր դերասանուհի լրացնա։ Բնականաբար լրացնում եմ, դա չի խնդիրը, բայց եթե առաջարկ կա երգել ազգային երաժշտական մրցանակաբաշխությունում, որը հանրային առաջարկեց, եւ եթե ես կարող եմ ինչ-որ չափով ոչ վատ, բայց ոչ շատ լավ, միջին երգել, երգեցի, երբ որ փոքր էի, երազում էի դառնալ երգչուհի դերասանուհի միաժամանակ, բայց այդ երկուսի հետ մեկտեղ ուզում էի դառնալ բժիշկ, փոքր էի։ Հետո երբ որ հարցը հարցավ արդեն ընդունելության, ես պետք է գնայի Մոսկվա, ակադեմիայում սովորեի երաժշտական, բայց հետո մի անգամից պլաններս փոխվեց, որովհետև ես նման հարցերում շատ փոփոխական եմ եւ ընդունվեցի թատերական ինստիտուտ։ Առաջին տեսահոլակը, չգիտեմ, միգուցե չես տեսել, «Սիրել» երգ կար մի հատ Լարա Ֆաբյանի «Ժտեմ» երգի հիման վրա, հայերեն բառերով, շատ վատ տեսահոլակ։ Ես 13-14 տարեկան էի, ասենք ես չեմ հասկանում, բայց մարդիկ կան լուրջ, որ աշխատում են այդ տեսահոլակի վրա։ Ես 14 տարեկան կին եմ, հասուն, մարդուս գող, երեխա ունեմ, շատ դժբախտ եմ, բան շատ ծիծաղալ էր, բայց այդ ժամանակ հաճելի էր ինձ, որովհետև ես սիրում եմ երգել, ինձ համար դա ինչ-որ sense նոր բան էր։ Դրանից հետո, երբ որ ստացա «Ես քեզ սիրում եմ» երգի հետ կապված ստացա տարվա հայտնություն, ուղղակի ստացա տարվա ակորդ մրցանակաբաշխության ժամանակ 2006 թե 2007 թվին, չեմ հիշում։ Դրանից հետո արդեն ընդունելությունս էր գալիս ու ես հասկացա, որ ես ընդամենը ուզում եմ երգը լինի որպես հոգեվիճակ արտահայտելու ինչ-որ միջոց։ Ես դրանից հետո էլի ձայնագրվել եմ, երգեր ունեմ, երգեր, բայց այնպես չի, որ ես ստիպում եմ մարդկանց դա լսեն կամ չգիտեմ, կարծիք հայտնեն կամ շատ մարդիկ կան, մեկնաբանություններում տեսել եմ այդ իմ երգերի, որ ասում են, բայց ես Անիին ավելի շատ եմ սիրում երգչուհի, քան դերասանուհի կամ հակառակը։ Չէ, ես Անի Երանյան դերասանուհի, ով սիրում է երգել, դերասանուհիով պետք է իմանալ, իմանա երգել, պարել, չգիտեմ, մեքենա վարել եւ ամեն ինչ, ինչը որ պետք է դերասանուհի։ Ընդհանրապես այդքան բան, երգը հոգեվիճակ արտահայտելու միջոց։ Եվ ասել եմ, դա հոբի է, որ ես շատ եմ սիրում, այդքան բան։ Անի, հաճախ քեզ մարդիկ մեղադրում են էկրաններին սառն ու ինֆանտիլային լինելու մեջ, նրանք կարծես անտարբերություն են զգում, արդյոք քո տեսակն է այդպիսին, թե դա պարզապես մտածված կերպար է։ Չէ, իհարկե ոչ, ես իմ տեսակով ընդհանրապես այդպիսին չեմ։ Նման կարծիք կարող է ստեղծվել միայն այն պատճառով, որովհետև երբ որ խաղում ես տեսարան եւ ռեժիսորը քեզ տալիս է նման խնդիր, ցավոք սրտի իմ հիմնականում բոլոր սերիալները եւ ֆիլմերում ես եղել եմ միատիպ, հնարավորություն չեմ ունեցել ցույց տալու մնացած այն ամեն ինչ, որ դերասանուհին պետք է։ Իսկ ռեժիսորի խնդիրը եղել է այդպիսին, որ ես լինեմ անտարբեր, սառը, չգիտեմ, ինչ որ նման իրավիճակում, բայց բնականաբար որպես մարդ ինչպես կարող եմ լինել անտարբեր կամ սառը, չէ՞, բացարձակ։ Իմ հետ չնայած ծանոթանալուց բոլորը նախ առաջին կարծիքից այդ կարծիքն են, որ ես սառն եմ, շատ ինձ վատ մարդ եմ, բայց հետո միանգամից կարծիքները փոխվում են։ Պաշտոնական տվյալներով նախորդ տարի, որոնք հրապարակվել էին, համացանցում փնտրված ամենահայտնի մարդկանց երրորդ հորիզոնականում էր, դա ես նկատի ունեմ հայկական տիրույթում։ Առաջին հորիզոնականում Անժելա Սարգսյանն էր, երկրորդ հորիզոնականում Մուամար Քադաֆին էր եւ երրորդ հորիզոնականում դու էիր։ Քեզից հետո քաղաքական գործիչներից եւս մեկն էր։ Արդյոք այս տեսակ ագրեսիվ փիարը ու ագրեսիվ լուսաբանումը քո սրտով է։ Շատ կուզեի, որ մեր հասարակությունում այդ պոպուլյարությունը լիներ եւ քննարկվածությունը լիներ որպես մասնագետի կողմից, հա, սիրված լիներ, կամ մարդիկ ավելի շատ սիրում են անձնականը քննարկել եւ քննադատել, եւ դրանով նրանք ավելի բարձրացնում են տվյալ մարդու, հայտնի մարդու որակը։ Բայց ցավոք սրտի այդ Google-ի փնտրտուքների մեջ այնպես չէր, որ Անի Երանյան դերասանուհուն էին ման գալիս։ Բոլորսեր հասկանում ենք ինչ էին ման գալիս եւ դրանով շատ Google-ը ինձ համար միևնույն էր։ Բայց դե ցավոք սրտի էլ եմ ասում, շատ կուզենայի, որ քննարկեին Անի Երանյան դերասանուհու, չգիտեմ, ասելիքը ինչ է ասում, ինչ ունի ասելու, կերպարները եւ այլն եւ այլն, ու ոչ միայն իմ, բոլոր հայտնի մարդկանց, հիմնականում նրանց հետաքրքրումը անձնականը ինչ արեց ու հետեր որտեղ է լինում։ Ուրիշ ոչ մի բան, բայց չէ՞ որ ես մարդիկ ասելիք ունեն։ Ու իրոք անում են այդ ամենը։ Ես 22 տարեկան եմ, բայց դեռ շատ ասելիք ունեմ ու ունեցել եմ, ասել եմ, բայց մարդկանց հիմնականում հետաքրքրումը ոչ դա։ Ու դա շատ ցավալի հարց է ինձ համար կոնկրետ որպես դերասանուհի։ Լավ, եկեք անկեղծ լինենք։ Ձեր ոլորտում կան
շատ դերասաններ երիտասարդ ձեր տարիքի գուցե նաև մասնագիտական առումով ձեր ստատուսի, բայց իրենք այդքան քննարկվող չեն, որքան որ դուք եք, ու դրանով եք դուք հենց իրենցից տարբերվում, որովհետև դուք հետաքրքիր եք լսարանին, կապ չունի ինչ տեսանկյունից, ու ցանկացած հանրային մարդ, ով երևում է հեռուստատեսությամբ, զանգվածային լրատվամիջոցներով, նրա խնդիրն է կամ զբաղվել դրանով և լինել քննարկվող, կամ ընդհանրապես դա անել իրենց տանը և որևէ մեկի աչքի առաջ չանել։ Հիմա հարցը հետևյալն է, արդյոք ձեզ դուր չի գալիս այն քննարկվելիության աստիճանը, որը որ դուք այսօր ունեք։ Բայց ով ասաց, որ դուր չի գալիս։ Ես այդպես հասկացա ձեր խոսքը։ Չէ, բացարձակ։ Ես ասում եմ, ավելի լավ կլինի քննարկված լինես քո մասնագիտությամբ, քո, չգիտեմ, ասեն շատ լավ ֆիլմեր կամ չգիտեմ, այս տեսանը դուրս եկելա, ոչ թե ասենք Անի Երանյանն ու Մովսես Երեմյանը իրար հետ են։ Ես ուզում եմ որպես Անի Երանյան դերասան ու Մովսես Երեմյան դերասան կամ մոդել, ոչ թե Անի Երանյան անձ, Մովսես Երեմյան անձ։ Բնականաբար յուրաքանչյուրս անում ենք եւ ուզում ենք լինել հայտնի։ Ոչ ոք այս մասնակցության մեջ հայտնիներից։ Չու, աշխատում ես, բնականաբար ուզում ես հայտնի լինես, ճանաչված լինես, դա մեծ հաճույք է բնականաբար քեզ պատճառում։ Բայց որ ավելի լավ կողմերով հայտնի լինես, ավելի լավ կլինի, էլի ավելի լավ բաներ կա, որ կարելի է դրա մասին խոսել, մեկնաբանել։ Ոչ թե միշտ ֆոտո բան։ Հայկական էլեկտրոնային մամուլը այսօր շատ ծայրահեղ վիճակում է, որովհետև անընդհատ ինչ-որ Facebook-ից նկարներ են հանում, կոնտեքստից հանում են մի շարք նախադասություններ, նյութեր, վերնագրեր են սարքում, ձեր նկարներով գովազդներ են տեղադրվում ինչ-որ կայքերի, որը որ հեղինակային իրավունքների խախտում է, անընդհատ օգտագործում են ձեր անձնական տվյալները, լուսանկարները, որոնք որ նախատեսված չեն կայքերի համար, այդ ձեզ չի նարվայնացնում։ Իհարկե նարվայնացնում է։ Անի Երանյանը Անի Երանյանի անկաշկանդ պարը։ Մտում ես Անի Երանյանը, ասենք մի վարկյանը պարում է իրա ծնունդին, դուրս է գալիս, էլ կադրում չկա։ Կամ չգիտեմ, ուրիշ ինչ-որ մեկի անունը շատ, չգիտեմ, լուրջ են, որ ես անձամբ մտնում եմ, բայց բացարձակ բան չկա, ընդհանրապես օգտագործում են քո անունը և դրանով լավ վարկանիշ են հասնում։ Դիտում են, իհարկե։ Դա մեզ վերջերս օրինակ հոդված կար գրացած, ինչի համար է համաչում Մովսես Երեմյանը, բայց ուղղակի նախատեսվածության մեջ գրացած, որ հարց կար, ինչումից եք ամաչում կամ ինչից, ես պատասխանել եմ ուղղակի, որ մարդիկ պիտի ամաչեն միայն վատ բաներ անելուց, ու վերնագիրը ինչի ամաչում Մովսես, ինչից է ամաչում Մովսես Երեմյանը։ Հաշվի առնելով, որ գուցե որոշ ժամանակ կբացակայեք էկրաններից, ինչ ունեք հեռուստատիտողներին հիմա ասելու։ Ես կոնկրետ հիմա աշխատում եմ շատ լուրջ մեկ պրոյեկտի վրա, ներկայացում, իմ առաջին լուրջ ներկայացումն է լինելու շուտով, հուսանք սեպտեմբերին, շատ բուրոն աշխատանքներ եմ տանում, մոնո ներկայացումը լինելու, ինձ համար շատ բարդ ու կարևոր, որովհետև վերջապես ես թատրոնում կխաղամ ու հուսով եմ լավ կլինի, չգիտեմ, այդքանը դեռ, իսկ հեռուստաէկրանին բնականաբար կլինեմ շուտով, բայց փակագծերը չբացենք, որովհետև դեռ կոնկրետ ոչ մի բան չկա։ Իսկ Մովսեսը։ Ես նույնպես մոտավորապես արդեն 2 ամիս է պատրաստվում եմ ներկայացման, չնայած արդեն 15 օր է դադարեցվել ինչ-ինչ պատճառներով փորձերը, միչև գնալուց հետո տեսնենք, հասցնենք պրեմիերա լինի թե ոչ։ Դերահասների կուրք լինելը դա ամեն ինչի դեռ սկիզբն է, բոլոր մեծ արտիստներն էլ, ովքեր հիմա այսօր ամենապահանջվածն են, իրենք են այդտեղից սկսել։ Ես ցանկանում եմ, որ ձեր կարիերայում ամեն ինչ դեպի վերև բարձրանա, երբեք չլինեն անկումներ, սպասումներ, տատանումներ եւ այլն։ Շնորհակալություն փոխադարձ։ Շնորհակալություն։ Բարի ծառայություն քեզ Մովսես, անչափ շնորհակալ ենք։ Ձեզ էլ։ Ձեզնից յուրաքանչյուրի կարծիքը մեզ համար ոչ միայն կարևոր է, այլև որոշիչ։ Մեր հաջորդ թողարկումների հերոսներին ու քննարկվող թեմաները կարող եք ընտրել ինքներդ։ Պարզապես պետք է արձագանքել հնարավոր բոլոր միջոցներով։ Շարունակեք արձագանքել մեր պաշտոնական կայքում և բլոգում։ Մենք չենք գրաքննում։ Առաջարկում եմ միանալ մեզ նաև Facebook-ում, Twitter-ում և Instagram-ում։ Բաց թողած բոլոր թողարկումները դուք կրկին կարող եք դիտել YouTube-ի մեր պաշտոնական ալիքում։ Փոփանագիտան ոչ միայն դիտում են, այլև լսում iTunes-ով հեռարձակվող ռադիոթուտով և հայ ամերիկյան ռադիոպուլսով։ Հաղորդման հետ համագործակցում են Քաղաքի լավագույն դիզայները և Image կենտրոնը։ Եվ իհարկե hyfanat.com, asekosek.am կայքերը։ Մենք շարունակելու ենք փորփրել հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները և իհարկե մերկացնելու ենք աստղերին։ Առայժմ։ Հաղորդման գործընկերն է Ֆայինա խանութ սրահը, հասցե Թումանյան 37։ Հաղորդման գործընկերն է Ագա Քանքանյան Image կենտրոնը, հասցե Իսահակյան 14։ Հեռախոս 56 58 95։